Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են երգչուհի Լիլուն կոտրել է ոտքը։ Այս մասին երգչուհին տեղեկացրել էր Instagram-յան իր էջում։ Նախ նա հիվանդանոցից հրապարակում էր արել, ապա լուսանկար էր հրապարակել ոտքը կոտրած կարգավիճակում։ Ահա երեկ էլ վերջինը զվարճալի ֆիլտրով տեսանյութ է հրապարակել, որը ներկայացնում ենք ձեզ։ Հավելենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհին շատ ակտիվ է Instagram-ին հարթակում։ Նա բարբերաբար կիսվում է ընտանեկան լուսանկարներով և շեշտում է, որ շատ երջանիկ է։ Նշենք, որ Լիլուն և Արկադին դուստր ունեն՝ Մարիան։ Փոքրիկն արդեն 2 տարեկան է։ Լիլուն միշտ նշում է, որ ամուսինը շատ լավ հարաբերություններ ունի նաև իր որդու հետ և հորպես վերաբերվում է նրան։ Նա մեկ անգամ այս թեմայի առնչությամբ հետևյալ կերպ է արտահայտվել. «Շնորհակալ եմ Արկադին, որ իրանով վերագտա պապայից, որովհետև սկեսրայրս ինձ իսկապես պապա դարձավ. Թվում է, որ անփոխարինելի մարդիկ չկան, բայց ես շատ եմ կարոտում իրան, շատ կուզեի, որ Ռոբին ու Մարիային տեսներ, ինքը երազում էր, բայց սկեսրայրս լրացրեց. Ես երջանիկ եմ, շնորհակալ եմ իրան, շնորհակալ եմ Աստծուն, որ ինձ տվեց սենց պապա, որ ես իր մեջ գտա իմ պապային», ասել էր երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։